Ասրուլաբիս էրոնուլ մաբիուրոն, բիզին այվանի շուրիս գան տանխիս ամուղաբիս պրոցեդուրա դայից, ու աղմասրուլաբել մատվիլիսի սա ապելացիո սասամարցլս միեր գացեմոլի դոկումենտեմի դղես միիղո։ Միրվել էտ աբզե իվանի շուրիս իզուլեպիտի Բիդին այվանի շուլիս ադոկատև մախսրուլեպիս էրոնուլի բիուրոզգան շետղոբին է բաուկա միիղես։ Աղմասրուլեպելի կարտուլի ոտնեպիս լիդերս ճարիմիս նեպաղ ոպլոբիտ կադաղտիստույս դամատեպիտ շետ դղիան վադասածլավս Բիդին այվանի շուլ սամլտտ խուտմետի միլիոնի լարիս կադախտիստույս վադա գուշին ամոյց ուրա, ու կտղեիտանք եմ թանխա սաղմսրուլեպուծ արմոյպիս ճարիմած դայմատադա 80 միլիոն ամդե գայիզարդա, աղսուլեպիս Սագպեստան դակավշիրեպիտ գեզ դայիցգոս սաղսրուլեպոց արմոյպատա շեսախեպ սակարտոլոս կարոնիտ գատուալիցին է բուլի պրոսետուրեպի։ Աղնիշունի պրոսետուրը պիրորետավսի թոլիցինեպիս մովալիս գարպտխի� Սաղմսրուլեպոց արմոյպատը շեսախեպ կանոնիտ աղմասրուլեպելի օրգանով ուպլեպը մուսիլիա, իվանի շուլիս պիրադի անգարիշե բիտեն թանխա դայի կավոս միսի քոնեպա դաղադաղոստը կաղիդոս, կարտուլ ոցնեպաշի ամետ աբզի Նաբիջպս գադատգամս շեսաբամիսի ծամսախուրեպի, ռաս մոյի մոգմեդեպեն իսինի ամ ուկ անոնը սասամարդով գադատգոտիլ է բիշամտգով, դա շեսաբամիսատ չեն մի վիղետ գադատգոտիլ է բաս ռոգորի ունդայիկոս չեն իմ խրիդան պաս Կարտուլոցն է բաշի ամբոբերոմ իվանի շուրիս պոզիցիը դակիսրեպուլ ճարիմեպտան դակավշիրեպիտ ուծուլելիա, իստանխիս կադաղտած արձ դամատեպիտ վադեպշի ապիրեպս։ Աղմասուլեպել բյուրոսկիպ իրոլ է դաբզ